Բարև ձեզ, Կրկին Ուրբաթիրիկունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք Սահմանադրական Իրավունքների Կուսակցության նախագահ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, շաբաթվա գլխավոր իրադարձությունները թերևս այն է, որ այսօր Սոչիում Նիկոլ Փաշինյանը եւ Ալիևը կհանդիպեն Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, հա, եւ դրան մի օր առաջ նախորդեց սահմանագծման եւ սահմանազատման վերաբերյալ խորհրդարանական լսումներ։ Ինչ կարող ենք ակնկալել այսօրվա հանդիպումից եւ որքանով դրա վրա ազդեցություն կարող էր ունենալ այն լսումները, որ տեղի ունեցան խորհրդարանը։ Վերջի հարցից ասեմ, որ լսումները ոչ մի ազդեցություն չեն էլ կարող ունենալ, որովհետև լսումների ժամանակ որևէ առաջարկ չհնչեց, առաջարկ թե ինչպես Հայաստանը պետք է զարգանա ընդհանրապես, հա, եւ եթե մարդիկ ասում են սահմանազատում չանել, նրանք չեն ասում ինչ անել, որովհետև կա խնդիր, կա ռազմական լարվածություն սահմաններում, կա ստորագրած պարտավորություններ սահմանազատման հետ կապված, եւ կա ուրեմն մեր եւ երաշխավորի սահմանների, այսպես ասենք, հա, ինչ որտեղ Ռուսաստանի կարծիքը, որ պետք է գտնել այնպիսի ուրեմն համակեցության տարբերակներ, որպեսզի առանց պատերազմների լուծել Հայաստան եւ Ադրբեջանի միջև գոյություն ունեցող տարաձայնությունները եւ վեճերը։ Դրա համար, երբ որ մենք ասում ենք, մենք ասելու ինչ որ մարդիկ եթե ասում են, պետք չէ սահմանազատման գնալ, չեն ասում, բա ինչ անել։ Հա, ինչ անելը մնում է բաց, եւ հետեւապես եթե ոչ սահմանազատում, ուրեմն այն ինչ որ կա։ Իսկ կա հետևյալը, որ մայիսից մինչև հիմա անընդհատ ուրեմն բախումներ սահմաններում, կրակոցներ, զոհեր, 45 քառակուսի կիլոմետր կորսված տարածք, բանակը չի դիմադրում, քաղաքական իշխանությունը չի դիմադրում, փախնում են եւ ուրեմն թողնում են, որպեսզի թշնամին առաջ խաղացում ունենա, հա, միաժամանակ որևէ քաղաքական աշխատանք չի կատարվում եւ միջազգային դիվանագիտական աշխատանք չի կատարվում, այսինքն մենք տեսնում ենք, որ փոխանակ գնա ինչ որ process, process-ի փոխարեն, process, այսինքն դիվանագիտական կամ սահմանազատման process, որը նույնպես շատ կարևոր է, դրա փոխարեն ուրեմն ոչ մի բան ըստեղության չի արվում, սահմանն էլ չի ուժեղացվում, զորքն էլ չի ուժեղացվում, բանակն էլ չի կռվում, արդյունքում տալիս ենք հողեր, տալիս ենք զոհեր, տալիս ենք գերիներ, հա, եթե դա է նպատակը Նիկոլի, դա հասկանալի է, բայց եթե դա է նաև նպատակը այն մարդկանց, ովքեր ասում են բերեք սահմանազատում չանենք, բայց ինչ անենք չեն ասում, դա ուրեմն արդեն հարցական է, հարց է ծագում, բա ի՞նչն է նպատակը այդ դեպքում, հա, վերջում մենք Հայաստանը որպես երկիր ուր ենք տանում, եթե ոչ մեկ չգիտի ուր ենք տանում, միայն գոռում են, բղավում են, մեկը մեկին անպատվում է, մեկը մեկի վրա ցեղ է շպարտում եւ այլն, արդյունքն էլ դա է լինում, այն ինչ որ մենք այսօր ունենք, ինչ որ մենք ունենք մի տարի առաջ, ինչ որ մենք ունենք այդ հեղաշրջումից 3.5 տարի առաջ, Նիկոլական հեղաշրջումից հետո։ Ինչ վերաբերում է այսօրվա գործընթացին, ամբողջ խնդիրը ոչ թե սահմանազատման խնդիրն է, որը անհրաժեշտ է, շատ անհրաժեշտ է սահմանազատվել, հաստատել սահման եւ այլ խնդիրը Նիկոլի մեջ է, այսինքն արդյոք կարող է Նիկոլը Հայաստանը ներկայացնել, ներկայացնել Հայաստանի շահը, ներկայացնել այնպիսի թիմ, բանակցող թիմ, մասնագետների, փորձված ուրեմն դիվանագետների, բանակցային փորձ ունեցողների, որը որ կկարողանա այդ բանակցային գործընթացում ունենալ մեզ համար դրական արդյունք, կամ գոնե ոչ բացական արդյունք։ Համենայն դեպս ասուլիսի ժամանակ ասում էր, որ ընդունելի է այն տարբերակը Հայաստանի համար, որը առաջարկվում է, այն փաստաթղթի մասին էր խոսքը, որը մինչև այսօր դեռ հայտնի չէ։ Ընդհանրապես պետք է ենթադրվում է, որ սկզբից ստեղծում է հանձնաժողով, հա, այսինքն փաստաթուղթը հենց դա պետք է լինի, որ ստեղծում է հանձնաժողով, որը որ քննարկելու է սահմանի ուրեմն անցկացման այդ
տեղերը։ Եվ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ դա տևում է ոչ մեկ ամիս, ոչ, չգիտեմ, մի քանի օր, ոչ էլ մի քանի տարի նույնիսկ, այլ տևում է տասնյակ տարիներ։ Օրինակ, նույնը Հայաստանի և Ադրբեջանի միջև եղել է սահմանազատման գործընթաց 23-րդ դարի 20-ական թվականներից և հասել է միջև 30-ական թվականների կեսերը, մոտավորապես 15 տարի Հայաստանի ու Ադրբեջանի միջև ստեղծված հանձնաժողովը, որին նաև մասնակցում էր ռուսական կողմը, այդ հանձնաժողովը երկար տարիներ ուրեմն անց էր կացնում սահմանազատում։ Արդյունքում ինչ-որ մի սահման եղավ, բայց այդ սահմանը պատահական չէ, որ Պուտինը հայտարարեց, որ սահմանը ադմինիստրատիվ է, ոչ թե միջպետական սահման է։ Այսինքն այդ սահմանը այդպես գծված է, բայց միջպետականի կարգավիճակ չունի։ Այս սահմանը պետք է հստակեցնել, և նորից եմ ուզում մեջ բերել Վլադիմիր Պուտինի ասածը, որ պետք է գնալ այդտեղ փոզիչումների և այնպիսի ուրեմն տարբերակ գտնել, որը երկու կողմի համար կլինի ընդունելի։ Իսկ դա նշանակում է երկու կողմի համար, դա նշանակում է, որ պետք է և հաշվի առնել եղած սահմանը, որը որ սովետական միության ժամանակ կար, ելեմ ասում 15-17 տարի գծվում էր, հետո ինչ-որ փոփոխություններ արանքում էլ այդ հետագա տարիներին ինչ-որ փոփոխություններ էլ արվում էր։ Եվ հաշվի առնել այդ սահմանը, և պետք է հաշվի առնեն եղած այսօր ուրեմն իրավիճակը, այսինքն ճանապարհը, օրինակ կտրտված ճանապարհը, բնականաբար Հայաստանին ձեռք չի տալիս, բայց այդ դեպքում պետք է ինչ-որ փոխզիջում գնալ և այլ և այլ, հա՞։ Ադրբեջանը իր կողմից պետք է փոխզիջում գնա, Հայաստան իր կողմից, դա հնարավոր է միայն եթե կա Ռուսաստան, որպես այդ փոխզիջումները ապահովող, բանակցային գործընթացը ապահովող կողմ, որովհետև հակառակ դեպքում մենք ասում ենք մեզ սա է ձեռնտու, Ադրբեջանը ասում իրեն հակառակն է ձեռնտու, և այդպես որևէ լուծում չի լինի, հա, և այդ դեպքում էլի նորից կգանք, եթե չլինի այդ, չասեմ արբիտր, բայց ինչ-որ բանակցությունները տեղաշարժող մի ուժ, որը և այս կողմի հետ կարող է ունենալ ինչ-որ քննարկումներ, և մյուս կողմի հետ կունենալ քննարկումներ, փորձել բերել ինչ-որ բալանսի իրավիճակը, մենք այդ դեպքում իհարկե տեղից չենք շարժվի, գործը նորից կգնա բախումների, նորից կգնա սահմանային կռիվների, ինչը մեզ այսօր Հայաստանին, ինչպես ցույց է տալիս փորձը, բացարձակապես ձեռնտու չի։ Բայց ինչև այս պահը որևէ նախադրյալ չենք տեսնում փոխզիջումների, հա, միայն տեսել ենք ցավոտ զիջումներ, և այն ինչ, այսպես ասած, գալիս ու գրավում է Ադրբեջանը, Նիկոլ Փաշինյանը հաստատում է, թե դա էլ էր ադրբեջանական։ Այո, հետևապես խնդիրը Նիկոլի մեջ է, խնդիրը ոչ թե գործընթացը, սահմանազատման գործընթացը անցկացնել չանցկացնելու մեջ է, գործընթացը նորմալ գործընթաց է, եթե երկու երկիր իրար կողք ապրում են, ուրեմն պետք է իմանան իրանց սահմանը որն է, կամ էլ պետք է կռվեն։ Ելեմ ասում, մեզ կռվելը, ինչպես ցույց տվեց և Արցախյան պատերազմը, և դրանից հետո տեղի ունեցած բոլոր դեպքերը, ոնց որ թե Հայաստանը պատրաստ չի ուժով պաշտպանել իր սահմանները, պատրաստ չի, ցավոք սրտի, ի ամոթ մեզ, ի ամոթ նրանց, ովքեր պաշտպանում են Նիկոլին, էլ չեմ ասում ի ամոթ Նիկոլի և իր այդ ամբողջ շայկայի։ Հիմա հետևյալ հարցն է, այո, խնդիրը Նիկոլի մեջ է, խնդիրը Նիկոլի մեջ է, բայց ոնց որ թե Նիկոլի դեմ էլ հստակ քաղաքական գործընթաց չի գնում Հայաստանի ներսում, այս այլ արդեն այլ խնդիր է, թե ինչու այն ուժերը, ովքեր խոստանում էին բարիկադներ, ովքեր խոստանում էին ուրեմն Նիկոլի համար ստեղծել դժողք, ուրեմն այդ ուժերը չստեղծեցին այն։ Համենայն դեպս երեկվա լսումների ժամանակ էլ որևէ մեկը չասաց, գնանք կանխենք, չթողնենք գնա, որևէ փաստաթուղթ ստորագրի և այլն և այլն, բոլորը խոսում էին արդեն իսկ ստորագրված փաստաթուղթից հետո ընդունելի կլինի այն իրենց համար թե ոչ։ Ինչպես հասկանալ ի վերջո խորհրդարանական ընդդիմությանը և նաև արտախորհրդանական ուժերին, ովքեր այսօր բոլորը տարբեր խմբերով առաջարկում են համախմբել։ Նախ համախմբել պետք է գաղափարի շուրջ, համախմբել որն է, իրար կողք բոլորս նստենք և խոսանք, դրանից որևէ օգուտ չկա, պետք է լինի գաղափար, Հայաստանը մենք ոնց ենք հանում այս կատաստրոֆիկ, այս ճգնաժամային իրավիճակից, պետք է առաջարկություններ լինեն, այ մեկը առաջարկի, չգիտեմ, մի ուղղություն, մեկը մյուսը,
քննարկում լինի, հանրության մեջ քննարկում լինի։ Մենք օրինակ առաջարկում ենք Հայաստանը այս իրավիճակում, այսօրվա քաղաքական աշխարհում ստեղծված քաղաքական ուրեմն ճգնաժամի, իսկ քաղաքական ճգնաժամը համաշխարհային է եւ շատ սուր։ Այս պայմաններում Հայաստանի միակ ուրեմն փրկությունը Ռուսաստան, Բելարուս միութենական պետության մեջ ներգրավելն է։ Ընդ որում ոչ միայն ապահովելով ուրեմն մեր անվտանգությունը, ինչի տնտեսության վիճակը նաեւ։ Տնտեսության վիճակը կատաստրոֆիկ է։ Հայաստանի արտաքին պարտքը գերազանցել է ՀՆԱ-ի 60%-ը։ Երկիրը մոտենում է շատ վտանգավոր տնտեսական կոլապսին։ Հիմա մենք ասում ենք ոչ միայն սա, մենք ասում ենք նաև նա։ Մենք այսօր հրապարակել ենք իրավունք թերթում, թե հետևյալ նյութը՝ միութենական պետություն ինչ օգուտ է լինելու անդամ երկրների քաղաքացիներին, հասկանում եք, ոչ թե Նիկոլի դեպուտատներին, որոնք կարող են այդ դեպքում իրենց պրեմիաները չստանալ կամ ընդհանրապես իրենց քշեն, ասեն դու բաց է հող փորելուց, հա, ոչ մի բանի ընդունակ չես, գնա բան արա կամ ասֆալտ փռելուց, հա, գնա զբաղվի այդ գործով ուրեմն, ոչ թե մինիստրներին, որոնք փողոցից պիցա ծախող մեկը գալիս է ասում է ես մինիստր եմ, ոչ թե ասենք այդ անգրագետների, այդ հավաքածուներին, ովքեր իրենց ինչ-որ պաշտոններ են վերցրել, իրենց 90 միլիոնանոց մեքենաներ են ձեռք բերում, պատավատ, հա, քարտուղարուներ են պահում, ֆռում են ամբողջ աշխարհով, հա, իրանց իհարկե ձեռնտու չի, հա, որովհետև իրանց բոլորին հավաքելուն ասում են երիտասարդներ, գնացեք նախ գիրք կարդացեք, մի երկու հատ գիրք կարդացեք, նոր կգաք, երկրորդը դուք ընդհանրապես բանի պետ չեք, դուք գիտելիք չունեք, փորձ չունեք, միտք չունեք, գաղափար չունեք, այո, այդ կա մի խմբավորում, որ ասում է, մենք հիմա շատ լավ ենք մեզ զգում, հա, լավ ենք, հարուստ ենք, չեղաստեղը ուրեմն ունենք ինչ-ինչ բարիքներ, փողեր եւ այլ եւ այլ, բայց ժողովուրդը, քաղաքացին, դրա համար մենք ասում ենք, ինչ օգուտ է ունենալու երկրների քաղաքացիները, այն քաղաքացիները, որոնք զոհվում են, այն քաղաքացիները, որոնց երեխաները կանգնած են խրեմատներում, այն քաղաքացիները, որոնք չգիտեն առավոտը ինչով կերակրեն իրենց երեխաներին, այն քաղաքացիները, որոնք աշխատանք չունեն, այն քաղաքացիները, որոնք մի հատ փոքր բիզնես են ստեղծում, վրան այնքան ստուգող չափող, չգիտեն, փագողը գալիս հարկաբուծում, էս համուծում են համուծում, որ չգիտեն բիզնեսը թողնում է, բանը անթողումը փախնում այդ երկրից, այդ քաղաքացիների մասին է պետք մտածել, երկիրը դատարկվում է մի կողմից, երկիրը հողերը կորցնում մյուս կողմից, տնտեսությունը փլուզում է երրորդ կողմից, ոչ մեկի վեճը չի։ Ամեն մեկը ուզում է ինքը գնա նստի աթոռին, որպեսզի ինքը ունենա այդ քարտուղարուին, ինքը ունենա այդ վարորդը, ավտոմեքենա, բենզին, գործուղումներ, արտասամաններ, հա, հասկացանք։ Հանրապետության հրապարակում էլ անցկացվող հանրահավաքների ժամանակ նման կարծիք է հնչում, թե եկեք նախ համախմբենք Եռագույնի շուրջ, հանուն Եռագույնի։ Ինչ է նշանակում, օրինակ ինչ է նշանակում հանուն Եռագույնի համախմբենք, օրինակ ինչ է դա նշանակում, ինչ անենք, կանգնենք այդ Եռագույնը բռնենք, թե ինչ անենք, թե Նիկոլի նման ասենք, վայ, տեսակ, ընդեղ բանա, մի քիչ գետնին քսվեց, իմ համար դա ամենամեծ տրագեդիան է, մոտավորապես նույն միտքն է, դուք հասկանում եք, ոչ մեկ չի ասում այդ համախմբվելուց հետո ինչ ենք անելու, նույնիսկ չեն ասում, որ Նիկոլին պետք է վռնդել, Նիկոլը առաջին, այսպես ասած, չարիքն է, բայց կա երկրորդ չարիքը, դա որ ոչ մեկ չի ասում, հետո ինչ ենք անելու, մոտավորապես նույնը, ոնց որ դուրս էին եկել հրճվանքով, հորթի հրճվանքով փողոցներ 2.5 տարի առաջ, շամպայն էին խմում, որ ինչա, Սերժը գնա, հանրապետականը գնա, մինչև այդ նորմալ ապրում էին, ոչ զոհվում էին, ոչ, չգիտեմ, տարածքներ էին կորցնում, քիչ թե շատ տնտեսություններ աշխատում, քիչ թե շատ ստաբիլ վիճակ էր, բերեցին մի հատ անգրագետ մեկին, դրեցին ընդեղ, ասեցին ինչ լավ է, ու անգրագետները բերեցին անգրագետին, անգրագետները բերեցին խորհրդարանը, լցրեցին բացարձակապես անտեղյակ մարդկանցով, ովքեր չգիտեն ինչ է նշանակում խորհրդարանական աշխատանք, բերեցին, հետո ասեցին, վայ, էս ինչ եղավ, վայ, կորցրեցինք երկիրը, վայ, փլզվեց երկիրը, հիմա գիտեք ինչ է, դատարկ խոսակցությունները, ուզում եք գնացեք աեռապորտ փակեք, ասեք չպետք է թռնես, եթե չէին ուզի, եթե այդքան մտածում էին, որ պետք չի այդ սահմանազատում, գնային աեռապորտը փակեին, ճամփեն փակեին, չգիտեմ, եւ այլ, այն մյուս ուժերը ասում են, մենք չգիտեմ, հեսա փողոցային պայքար էինք անելու,
Չգիտեմ ինչեր էին կանելու։ Էլ մյուս արդյունքում միայն ուրեմն լեզու թրջելն է, անընդհատ ուրեմն խոսալն է, միջև վերջ։ Հիմա որից եմ ասում։ Յուրաքանչյուրը թող այսօր ասի, ինքը ինչպես է պատկերացնում Հայաստանի ապագան։ Առաջինը, Հայաստանի անվտանգություն ապահովումը։ Երկրորդ, Հայաստանի ժողովրդագրական խնդիրների լուծումը, ժողովուրդը դուրս է գալիս, այսօր ով հնարավորություն ունի, գնում է երեխային Ռուսաստանի քաղաքացիությունը տալիս, որպեսզի հետո ուրեմն չծառայի, չզոհվի սահմաններում եւ այլ եւ այլ։ Ով հնարավորություն է ունենում, թողում փախնում այս երկրից, գնում է Ռուսաստանը բուտկա է դնում, կամ մեկը կարող է Եվրոպա հասնի, նույնիսկ մեկը Ամերիկա, ով որտեղ կարողանում է։ Այս Հայաստանը դատարկվում է։ Ոչ մեկ չի մտածում։ Եվ երրորդ խնդիր, Հայաստանի տնտեսությունը։ Հայաստանը կրկնում եմ, տնտեսապես մոտենում է դեֆոլտին բոլոր ցուցանիշներով։ Ոնց ենք լուծում այդ հարցը։ Մենք ասում ենք այսը, ժողով 15 կետ, սկսած արդյունաբերական ինտեգրացիա, գյուղատնտեսական քաղաքականություն, միասնական տրանսպորտային շուկա, ապրանքների ընդհանուր մակնշման գործընթաց, հազար ու մի հարց, հա, էներգետիկ միասնական շուկա, աշխատանքային ընդհանուր շուկա, տուրիզմի զարգացում, միասնական վճարային տարածք, հումանիտար ոլորտների առողջապահության եւ ամենակարևորը, ուրեմն անվտանգություն եւ պաշտպանություն, համատեղ անվտանգություն եւ պաշտպանություն։ Սա մեր ծրագիրն է։ Թող մյուսներն են բերեն դնեն իրանց 15 կետը։ Բերեք դնենք, սկսենք իրար հետ քննարկել։ Ոչ մեկ չի բերում։ Բոլոր ասում են, բան, միավորվենք երագույնի շուրջ, բան, մենք անկախությունը, բան, հենց որ կռիվը ասկսում, բոլոր այդ միավորողները չեն երևում։ Հողը տալիս ենք, հետո նորից ենք միավորվում, հետո գնում են ընտրությունների ժամանակ պետք է միավորվել։ Հիմա չէ, ընտրությունների ժամանակ, երբ որ մենք շատ շատերին ովքեր էս որ ասում են, միավորվենք, ես անենք, այն անենք, մենք առաջարկենք, ես անձամբ առաջարկել եմ։ Մեր շարժումները առաջարկում։ Ժողովուրդ եկեք, այո, միավորվենք, թույլ չտանք Նիկոլը վերարտադրվի։ Ինչ էին անում։ Ասում են, չէ, գիտեք ինչ, ես ունեմ իմ 5 ձայնը, ես իմ 5 ձայնի տերն եմ, ինչ գործ ունեմ ձեր 5 ձայնի հետ։ Չհասկացանք, այսինքն ընտրություններին փոշիացնում էիք ձայները, որպեսզի Նիկոլին գնա այդ փոշիացած ձայները, հա, ամեն մեկը ձեր 0.001%-ը հավաքում էիք, հա, որպեսզի հանգարս որևէ ուժ չձևավորվի, մի դաշիկ չձևավորվի միավորված, հիմա ասում եք, բանը, հա, միավորվեք, հիմա ինչ եք միավորվում, միավորվեիք կես տարի առաջ ընտրությունների ժամանակ, ոչ թե 25 ուսակցություններով, բանը, ծաղրացույական բան սարքեիք, ծաղրացույական, ամեն մեկը 0.000 չգիտեմ ինչ տոկոս էիք հավաքում, բայց այդ ժամանակ ինչի՞ չմիավորվեցիք, բա ինչի՞ ամեն մեկը ասեցիք, չէ, ես իմ ուսակցությունը կստեղծեմ, ես էլ իմը կստեղծեմ, ես էլ իմը կստեղծեմ, ինչո՞վ էիք ստեղծում։ Ոչ գաղափար կար, ոչ միտք կա, ոչ ծրագիր ունեք։ Այն ժամանակ ասում ենք, միավորվենք, ասում ենք, հիմա էլ ենք ասում, բայց միավորվելը ծրագրի շուրջ, գրեք 15 կետ, դրեք այստեղ, այս է խնդիրը։ Պարոն Վաղուխանյան, այս իրավիճակին զուգահեռ Նիկոլ Փաշինյանը հստակ օրակարգով գնում է հանդիպումների Սոչի, հետո էլ պատրաստվում է Բրյուսել գնալ, և այդ գործընթացին էլ որևէ մեկը չի խանգարում։ Իսկ ինչ կարող ենք սպասել, այսպես ասած, Բրյուսելյան հանդիպումներից, որը ավելի շատ թմբկահարվեց, քան Սոչիի հանդիպումը։ Ասեմ ձեզ, ուրեմն, եթե մեկը բան է, հա, տունը պահում ես, կառուցում ես, սարքում ես, հա, և հանգարց, ուրեմն, գալիս է քո ընկերը, ինքն էլ է քո հետ միասին կառուցում, ինքը նույնիսկ փող է դնում, որ քո տունը կառուցվի, մարդ է բերում, պահակ է բերում, որ տունը չթալանվի, բան, և դու անդադ ասում ես, գիտես ինչ, ես մի հատ գնամ, հելա այն սարի վրայի մեկից հարցնեմ, իմ տունը ոնց կառուցեմ, պարօրինակ չի։ Հիմա այդ բանը, երբ որ գնում են նորից Մինսկի խումբ են խաղացնում, հա, այդ Մինսկի խումբը ինչ արեց։ Այ ռուսը արեց կոնկրետ բան, եկավ իրա զորքը բերեց դրեց Ղարաբաղ, պահում է Ղարաբաղը, որպեսզի թուրքը չգրավի, Նիկոլն էլ չտա։ Հա, բերեց Սյունիքում, ստեղծեց ուրեմն անվտանգության համակարգ, որպեսզի թուրքը չճեղքի, չանցնի, ուրեմն ամբողջ Սյունիքը չգրավի, հա, զորքը շարեր, հա, Թուրքիայի սահմանին զորքը կանգնացրել, չգիտեմ, միայն այն խաղապահների տեղափոխումը և
Այնտեղ ուրեմն բազավորումը 10 միլիարդ դոլար գումար է ծախսել պետական բյուջեից։ Հիմա ուզում եմ հարցնել, լավ, ամերիկացին ինչ արել։ Մի հատ փամփուշտ է տվել, ինչ արել, հա։ Հա։ Բա ֆրանսիացին լավ, ինչ որ սիրուն մերկու հատ գովացել է հայերին։ Արդյունքում ինչ է արել։ Հիմա որ դու գնում, որ դու Նիկոլ գնում ես այդ ֆրանսիացուն, ամերիկացուն, ասում ես էստի համեցեք, մի հատ տենանք ինչ ենք անում։ Ինչ է արել։ Թե պատերազմի ժամանակ Ֆրանսիան դեսանտի չացրեց, միտեղ կանգնացրեց թուրքերի բանը, առաջ խաղացումը, նամը դներ խաղապահ, ինքը թողար։ Մի օր առաջ թողար, Շուշին չգրավեին։ Կամ հիմա ինչ որ, բա հիմա ասեն գնում ես, ասում ես եկեք էստի համեցեք, ինչի՞ ես ներքաշում։ Ներքաշում ես, որովհետև հետո պետքա Թուրքիային հանձնես Հայաստանը։ Հա՞, Նիկոլ։ Այն որ ասում էր թուրքը մեր թշնամ ինչի։ Հա՞, այդ իր այդ ասածով։ Հերուստա չգիտեմ ինչով։ Այո, ասելիսի ժամանակ նա մասնավորապես նաև նշեց, որ Հայաստանը մխրճվել է թուրքական աշխարհի մեջ, բայց մենք այստեղ էինք, ոչ միտեղ չէինք մխրճվել։ Հայաստանը չի մխրճվել թուրքական աշխարհի մեջ։ Հայաստանը իր հազարամյա պատմությամբ մնացել է իր տեղում։ Այլ բան է, որ թուրքական աշխարհը եկել է եւ շատ անգամ մեր սխալների, մեր սխալների, մեր անհերատես քաղաքականության։ Այսօրվա նման քաղաքականության պատճառով Հայաստան անդադ սեղմվել է, սեղմվել է, սեղմվել է, սեղմվել է, դարել է այսքան։ Հիմա հետել են կորցնում, որովհետև ամեն մեկը փոխանակ ասի, այսը ինձ ծրագիրը 15 է։ Այս ենք անում, այս ենք անում, այս ենք անում, սա տնտեսության հարցը, սա ժողովրդագրական հարցը, սա ազգային անվտանգության հարցը, սա պաշտպանության հարցը, սա կրթության հարցը, սա առողջապահության հարցը։ Մենք չենք մխրճվել, մեզ շրջապատել և նեղում են։ Եվ միակ վերջի 300 տարվա մեջ, միակ տերությունը, ով որ մեզ ձեռք մեկնեց, թույլ տվեց, որպեսզի մենք չկործանվենք, չցեղասպանության չենթարկվենք, և թույլ չտվեց, որպեսզի թուրքը գա ոչինչ հասնի, թեկուզ ընդամենը 1 տարի առաջ մեզ բոլորիս, և հենց հիմա Թուրքիա համար այսօր Հայաստան գրավելը մի հատ այսպես մի հատ բան։ Միակ տերությունը Ռուսաստանն է։ Հա, հիմա եթե ինչ-որ մեկը ուզում է նենգա փոխել, հա, ուրեմն այդ պատմությունը, պատմական բանը, ինչքան հայկար 1800 թվական, 1812 թվական, 13 թվական Հայաստանում, ինչքան հայկար 1913, ինչքան հայկար 1990 թվականին, երբ որ Հայաստանը ուրեմն սովետական միության վերջի տարիներն էր, հա։ Հիմա երբ պանթուրանական քարտեզ են ներկայացնում, հա, որ մեծ Թուրան է ստեղծում եւ այլն եւ այլն, այսքանից հետո Նիկոլ Փաշինյանը դեռ հարցնում է Ադրբեջանի եւ Թուրքիային՝ դուք ուզում եք շարունակեք մեզ ցեղասպանել, թե ոչ, ինչպես ցա հասկանալ։ Դե եթե իր կարճ խելքով ուրեմն բանա, որ Թուրքիան է պետք ասի, հա, ուզում ենք, հա, այսինքն ուզել էր ո՞նց ա լինում, բայց դրա համար պետք է գիրք գրել, գիրք կարդալ, գիրք բացեն կարդալ, ինչ է նշանակում թուրքական ծրագրեր, ինչ է նշանակում թուրքական պետությունների միություն, ինչպես է դա եկել զարգացել, հա, օրինակ կարող եմ առաջարկել, որ իմ գիրքը կարդա, ես գիրք, այսպեսի հազ գիրք կա, որ ես գրել եմ 2 տարի առաջ, որը կոչվում էր ուրեմն հայ-թուրքական փոխհարաբերությունները։ Ակտո կարդան, ու հասկանա, որ թուրքը անկախ իրենց մոտ քաղաքական համակարգից, անկախ իրենց մոտ ուրեմն առաջնորդը ով է, ով չի, թուրքի նպատակը հային ցեղասպանելն է եւ ընդհանրապես այդ հարցը փակելն է։ Եթե չգիտեն, ինչ ասեմ, գնում են թուրքից են հարցում, ուզում ես մեզ սպանես, թե չես ուզում սպանես։ Հիմա հասկանում եք սիտուացիան հետեւյալն է, դուք պետք է մենք նաեւ հասկանանք, Թուրքիան այսօր էլ ավելի ագրեսիվ է, էլ ավելի հզոր է, որպես տնտեսություն շատ հզոր է, որպես բանակ շատ հզոր է, իր սատելիտները Ադրբեջանը եւ հիմա արդեն տեսեք, որ քայլը գցել է Միջին Ասիա, ուրեմն իհարկե դա անհանգստացնում է Ռուսաստանին, այն քարտեզը, որ ցույց էին տալիս բան եւ այլն, այնտեղ նաեւ դուք գիտեք, որ արդեն Թուրքիան այդ լոնքը արել է Միջին Ասիա, հա, կամաց-կամաց այդ դրանց ուրեմն
ներգրավում է իր ազդեցության ոլորտը, այլ իմ ասում տնտեսապես շատ հզոր է եւ դա կարող է անել։ Մի այլ քայլ դեպի ռուսական թուրքալեզու հանրապետություններ, մի այլ քայլ է ուզում անել դեպի Ղրիմ, հա, եւ հետո դեռ մի բան էլ Չինաստան, ուղղորներ եւ այլ։ Թուրքիան օբյեկտիվորեն, Թուրքիայի նպատակները օբյեկտիվորեն հակասում են Ռուսաստանի անվտանգության ապահովման դոկտրինին։ Հա, դա ակնհայտ է։ Եվ դա Ռուսաստանում էլ կան Անգլիայի շպիոններ, Թուրքիայի շպիոններ եւ այլն, բայց այն մարդիկ, ովքեր իրենց երկրի պատրիոտներն են, իսկ դա ղեկավարության մեծ մասն է, դա նրանք տեսնում են, էքսպերտները տեսնում են, քաղաքագետները տեսնում են եւ այլն։ Այլ հարցը, որ այսօր Բրիտանիան, Միացյալ Նահանգները իհարկե կուզենային, որպեսզի ճակատի հանեն Ռուսաստանը եւ Թուրքիան։ Այդ դեպքում այդ երկուսն էլ կոչնչանա, մեր մասն էլ խոսք չկա, որ կոչնչանանք ու կոչնչանանք, իսկ նույնտոզներս չի մնա։ Եվ աշխարհում կստեղծվի այլ վիճակ եւ այլ եւ այլ։ Եվ թուրքերն են դա հասկանում, որ ռուսների հետ ճակատ-ճակատի դուրս գալ իրանց համար վերջն է։ Եվ ռուսներն են հասկանում, որ դա իրանց համար շատ կարող վերջը չի, բայց շատ ծանր կլինի և կունենա շատ ծանր հետևանքներ։ Դրա համար ուրեմն կարողանում են մի կերպ, ուրեմն միմյանց հետ ունենալով տարաձայնություններ ոչ միայն ուրեմն հարավային Կովկասում կամ չգիտեմ Միջին Ասիայում, Ռուսաստանի ուրեմն թուրքալեզու պետություններում, Հյուսիսային Կովկասում, Չեչնիայում եւ այլն, ունենալով տարաձայնություններ Լիբիայում, Իրաքում, Սիրիայում, Կիպրոսում եւ այլն, ունեն Ղրիմում այսքան տարաձայնություն ունենալով փորձում են ուրեմն գործը չհասցնել պատերազմի։ Դե մենք էլ պետք է այդքանը հասկանանք եւ հետեւապես հետեւություններ անենք, թե մենք ինչ ենք անում։ Իսկ Թուրքիայի այդ էքսպանսիան Ռուսաստանը պեսկովը լավ պատասխանեց, որ կա մի հատ աստղ պետք է դրեք այդ քարտեզի վրա, որովհետեւ մենք ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մենք չենք տալու ձեզ ոչ Միջին Ասիան, ոչ Կովկասը, ոչ Ղրիմը, մենք ձեզ չենք տալու, մի հատ աստղ կդնեք վրեն ու կհասկանաք, թե ով է այս ամենի ուրեմն տերը։ Դա է Ռուսաստանի պատասխանը, շատ հստակ, բայց էլ մեր մոտ կեսը չհասկացան այդ։ Ինչ էին ակի։ Կեսը ասելով քաղաքական գործիչները, ովքեր պարտավոր էին ընդհանրապես հասկանալ, ինչ է կատարվում պրոցեսներ։ Դե իրենք զբաղված են հակառուսական հիստերիայով դրա վերլուծության ժամանակը չէ։ Դա պետական դավաճանություն է, ազգային դավաճան, պետական չէ, ազգային դավաճանություն է։ Հասկանում եք, չունենալով, լավ, կամ պետք է կռվես, կռվել չես կարող։ Կամ պետք է բանակցես, բանակցել չես կարող, որտեղ համ կռվելու համար ես թույլ, համ բանակցելու համար ես թույլ։ Բանակցելը ավելի դժվար գործ է եւ ավելի շատ ուժ պետք է ունենաս թիկունքումդ։ Հա։ Հիմա ինչ պետք է անես։ Ոչ կարող ես կռվես, ոչ կարող ես բանակցես։ Մի հատ բան է, որ պետք է գնաս քո դաշնակցին, որը որ ուժեղ է, կարող է եւ կռվել, եւ բանակցել, եւ պաշտպանել եւ այլն եւ այլն, եւ ազդեցություն ունի այդ քո ծշնամիների վրա, հա։ Իրան խնդրես, որ ինչ որ ձևով միջնորդի քեզ հիմա չտան ջարդեն փշրեն։ Ընթացքում էլ ասես, գիտես ինչ հարգելիս, ես ուզում եմ այն պետությունը, որ դուք ստեղծում եք, միութենական պետություն։ Ես ուզում եմ այդ պետության մեջ մտնեմ, որովհետև երբ որ մինչև այդ 100 տարի առաջ ստեղծվեց մեկ այլ միութենական պետություն, խորհրդային միություն, ես մտա այդ պետության մեջ, իմ հողերը գոնե չգրավեցին, իմ այնուհետև ուրեմն երկրի ժողովուրդս մտնելուց 700 000 էր, դուրս գալուց 3 միլիոն 750 000 էր, հա, մտնելուց գործարաններ համարյա չկային, դուրս գալուց արդյունաբերական երկիր էի, հա, հետո էլի 30 տարի սկսեցինք նահանջել, բայց միութենական պետության մեջ այդ պետությունների հետ մենք եղել ենք, մենք տեսել ենք եւ որոշ բացական բաներ եւ լիքը դրական բաներ, որոնք անփոխարինել են ուրիշտեղ, մեզ ոչ ոք չի առաջարկում, Միացյալ Նահանգները ասի, գիտեք ինչ, Հայաստան ջան, եկեք դարակ բանա, Միացյալ Նահանգների, չգիտեմ, նահանգ, չի ասում, չէ, ինչ-որ մեկ ինչ-որ առաջարկանում, հա, չի անում, չէ, չի էլ արել իր կյանքում, ոչ հիմա, ոչ 100 տարի առաջ նույն կրիզիսի մեջ էր Հայաստան, Հայաստանի լինել չլինելու հարցներ։ Ստորագրված էր Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, որով Հայաստանը ոչնչանում էր, որպես պետություն գոյություն չուներ այլևս։ Թուրքական բանակը կանգնած էր Լենինականում։ Հիմա
նույն վիճակն է։ Կամ մենք ասում ենք, ժողովուրդ ջան, մենք առաջարկում ենք ինչ-ինչ ծրագիր, մենք ասում ենք այս ծրագիրը։ Ուրիշը ասում է այն ծրագիրը, մենք նստում ենք քննարկում ենք։ Կամ մենք ուրեմն այսպես անընդհատ գոռալով, չգիտեմ ինչ որ բղավելով, հետո երբ որ գալիս ընտրությունների պահը, ամեն մեկս մեր բանը, ուրեմն փոքրիկ այդ նավակով այդ ընտրությունների մեջ մտնելով ու փոշի ասնելով ձայներ, այդ հակասությունները գիտեք ինչ մի կողմ դրեք։ Այդ փանջունեական լոզունգները, հա, մի կողմ դրեք։ Շատ կոնկրետ հարցեր են։ Եվ այդ կոնկրետ հարցերը պահանջում են շատ կոնկրետ պատասխաններ։ Հենց դրա համար այս վերջին օրերին տեսնում ենք, որ շատ ակտիվ գործում է ուժեղ Հայաստան-Ռուսաստան այդ նորմալության շարժումը։ Ինչ գործիքա կազմ եք տեսնում, ինչ եք պատրաստվում անել և ինչ կարող ենք սպասել։ Դուք գիտեք, որ մենք այդ գաղափարը ոչ 1 տարի, ոչ 5 տարի, ոչ 10 տարի մշտապես առաջ ենք տարել Ռուսաստանի հետ սերտ համագործակցության գաղափարախոսությունը, անցած տարվա, այս տարվա փետրվարի 6-ին մենք առաջարկեցինք, որ Հայաստանը պետք է գնա այս ճանապարհով, արդեն ստեղծեցինք շարժում, հիմնադրեցինք այն, այո, հիմա շարժումը ստեղծում է իր բաժանմունքները և կառույցները տեղերում, մարզերում, քաղաքներում, գյուղերում, շրջաններում։ Մենք ունենք այդ պոտենցիալը, որովհետև մեզ շատ-շատ մարդիկ զանգում են, դիմում են, խնդրում են, ասում են, ոնց որ թե ուրիշ առաջարկ երկիրը հանելու այս վիճակից չկա ասպարեզում, չկա, ոչ մեկ չի առաջարկում, որովհետև երբ որ ասում են, մենք գնանք Եռագույնի շուրջը համախմբենք, դա ինչ է իրանից ներկայացնում, այսինքն դա ինչ է, ինչպես ենք անում, մեջտեղը դնում ենք դրոշակ շուրջը կանգնում ենք, ինչ ենք անում, չգիտեմ, մարդիկ չեն հասկանում։ Արմեն, այն դեպս հայրենասիրական մղումներ է ու մարդկանց մեջ ինչ-որ բան արթնանում է դրանից։ Այո, մարդկանց մեջ արթնանում է, երբ որ տեսնում են, որ մենք առաջարկում ենք Հայաստանի փրկության ճանապարհ, մենք առաջարկում ենք մի ճանապարհ, որի թունելի վերջում մենք լույս ենք առաջարկում մարդկանց, մենք առաջարկում ենք մարդկանց այնպիսի մի երկիր, ձևավորել այնպիսի մի երկիր, որտեղ մարդիկ կլնեն ազատ, ապահով, անվտանգ, որտեղ մարդիկ կլնեն նաև սոցիալապես պաշտպանված, որտեղ մարդիկ կունենան հնարավորություն ազատորեն, առանց սահմանների, առանց բաների, ուրեմն տեղաշարժվել, թե Ռուսաստան, թե Բելարուս, վերադառնալ, թե կուզ եւ եթե աշխատելու են, ուրեմն ոչ թե գնալ աշխատել այնպես ծածուկ, մածուկ, ինչ որ, չգիտեմ, ոնց են մեր արտագնա աշխատողների մեծ մասը ինչպես է աշխատում, այդպես չէ, այսպես ծածուկ, չգիտեմ, առանց ուրեմն նորմալ գրանցման, առանց բանի, հետո ինչ որ բռնում են, հետո դեպորտ են անում, հետո էսը, հետո այնը, այդ ամենը գնալու է անցյալը, որովհետև այդ մաքսային, էս, այն, հարկային, մարկային, բա, այդ պետք է հենց մի քանի մի փոքր խմբակ այդ բաներին, իշխանավորներին, ովքեր դրանց իրենց ջեբերն են լցնում։ Քաղաքացուն պետք չի դա, քաղաքացուն պետք է նորմալ աշխատանք, այդ աշխատանքով իր ընտանիքը պահե, ապահովություն լինի, իր երեխաներին չտանեն, ուրեմն, սպանդանոց, հանգիստ կյանք, սա է պետք քաղաքացու։ Քաղաքացուն պետք է նորմալ առողջապահական համակարգ, քաղաքացուն պետք է նորմալ կրթական համակարգ, որ իր երեխաներին կրթի, սա է պետք քաղաքացու։ Եվ այո, մենք այս ակտիվացնելու ենք մեր կառույցները, շրջաններում, միաժամանակ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի Նիկոլը իր այդ խունտան թողնի հեռան Հայաստանից։ Թողնի հեռանա, որովհետև ասում առաջի չարիքը իրենք են, երկրորդ չարիքը դա առանց գաղափարի, առանց մտքի որևէ ուրեմն շարժումն է։ Գիտեք ինչ, մի հին անեկդոտ կար, երբ որ հին արդեն հին է, որովհետև 3-5 տարի առաջ էր, որ փորձում են հասկանան այդ հեղաշրջումը, Նիկոլը որ անում է, ինչ են ուզում անել, դրանից հետո ինչ երկիր է լինելու, ինչպիսի երկիր, փորձում են ուրեմն ինտելեկտը ստուգեն այդ որ այդ շարժման մեջ է, այդ Նիկոլական, հա, ԿՓԱ-ական, սկզբից բերում են, ուրեմն մի հատ փայտի վրա բանան են դնում, մի հատ փայտ են կողքը դնում, կապիկ են բերում, կապիկը մի հատ թափ է տալի այդ բանանը, դեն մեջ չին գնում, այդ վերցնում է այդ փայտը և խփում է այդ բանանը, ընգնում է։ Նիկոլական են, որ ասում էին, Սերժ հերացիր, չգիտեմ, հանրապետական հերացիր,
կապ չունի ով է գալու, կարևոր է որ իրանք հեռանան, հետո է ինչ ուզում է լինի, ավելի լավ կլինի, բերում ես թափ է տալի, թափ է, ասում է մտածի մի հատ, էլի է թափ տալիս, այդ բանանը չի ընկնում, ասում է մտածի, ինչ ես անում, ասում է մտածելու ժամանակ չի, թափ տալու ժամանակ է, հիմա գիտեք ինչ, առանց մտածելու թափ տալը, հա, դա բերում է այն նրան, ինչ որ մենք ստացանք, Նիկոլստան, հա, առանց սահմանների, առանց ազգային ուրեմն էության, առանց թեկուս ուրեմն վստահության վաղվա օրվա հանդեպ եւ փախնող ժողովուրդ, փախնող բանակ, փախնող ժողովուրդ, այս ստացանք, որտեղ թափ էին տալիս առանց մտածելու, հետեւապես ուրեմն այն ինչ որ այսօր մենք առաջարկում ենք, մենք առաջարկում ենք Հայաստանի փրկության, իրական փրկության ծրագիր եւ պատրաստ ենք այս 15 կետերի շուրջ բանավիճել ցանկացած ուրեմն իհարկե ոչ նախապես ուրեմն Սորոսի կողմից վճարված անձնավորությունների հետ, այն անձնավորությունների հետ, ովքեր պատրաստ են եւ ունեն համապատասխան իհարկե գիտելիքներ, որտեղ այսօր բոլորը ասում են մենք քաղաքագետ ենք, ունի քաղաքագիտական ուրեմն գիտելիքներ, կրթություն, ինչ որ ճանապարհ փոր չունի, ասում ենք բոլորս քաղաքագետ ենք, եկե բերեք մենք միմյանց հետ հեսա պետք է բանանք, բանավիճենք, հա, դա մի կողմ, բայց Հայաստանը այսօր ճգնաժամային վիճակում է, իրականացվում է ծրագիր Հայաստանը ուրեմն Ռուսաստանից կտրել, թուլացնել, սահմանները ուրեմն այսպես կտրատել, ժողովրդին հանել, տնտեսությունը միջև վերջ ոչինչ չհասնել եւ հանձնել Թուրքիային, այս ծրագիրն է իրականացվում, կամ մենք դեմ ենք դուրս գալու այդ ծրագրին եւ Հայաստանը փրկելու ենք, Հայաստանը դարձնելու ենք ծաղկուն, հայեցի, անվտանգ երկիր, կամ ուրեմն կլինի այն, ինչ որ ես ասեցի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։